Դիտորդական առաքելություն իրականացնող Ժողովրդավարական ակադեմի հասարակական կազմակերպության երկու ներկայացուցիչ 34-36 ընտրատեղամասում հետաքրքիր առաքելությամբ են զբաղված եղել։ Ըստ հանձնաժողովի քարտուղարի, նրանք բջջային հեռախոսի միջոցով տեսանկարահանել են քաղաքացու անձնագրային տվյալները ու փոխանցել մեկ այլ հեռախոսահամարի, նրանց միջև ծակացվեճը հասել է մինչև ոստիկանություն։ Կարեն Խաչատրյան և Կարեն Կարապետյան։ Հենց անմիջապես կանխամտածված ձևով իրենք եկել են, նստել են ցուցակները, ովքեր որ լրացնում են հենց իրանց կողքը, առավոտվանից նստած են, մինչև էս ամերիկյան դիտորդներին ներկայանալը և էս պատմության սկիզբը։ Այնտեղից ուրեմն, ինչից ես եզրակացրեցի, որ այստեղ մի բան այն չի։ Ուրեմն բանը, նայում են, որ այնտեղից անընդհատ բաներ են նայում, ու Սահապշին անընդհատ հեռախոսը ձեռքին է, Սահապշինյա են ուղարկում, հետո խոսում են, դուրս են գալիս, ներս են գալիս, անընդհատ այսպես խառնված վիճակի մեջ են։ Ես հաստատեցի, որ այդպես է, ուրեմն մոդեցա այնտեղ, տեսա, որ ինքը ինչ-որ թվեր է գրում այնտեղից Սահապշինյայով։ Մոդեցա գրած էր մեջը Սահապշինյայի հեռախոսը, անմիջապես վերցրեցի ձեռքից, ասի, հլը մի հատ կտաս տեսնեմ, դու ինչ ես անում։ 534 էր գրված այնտեղ, Մատյանը վերցրեցի, ինքն էր նստած Մատյանի մոտ, վերցրեցի, այսպես գրված էր այնտեղ 534, ու այդտեղ մարդ չկար դեռ եկած, ըստ երևույթին ինքը տվյալները ուղարկում էր, որ դրսից բերեին այդ մարդկանց, ասեցի, ինչի եք այդպիսի բան անում, նման բան անում, ու ես արդեն զգացի, որ այստեղ մի բան այն չի, զանգեցի անմիջապես մեր շտապ, ասեցի, որ մարդ ուղարկեք այստեղ, ես էլ չեմ կարող արդեն ինֆակտ կստանամ այստեղ, հնարավոր չի։ Վերջը մեր հարգելի վստահված անձը եկավ այստեղ, այս ամեն ինչը պատմեցի, իրենք էլ ոգևորվեցին, և այդ դիտորդը գիտեք ինչ է, ասեցի, ինչ եք դուք նման ձև ձեզ պահում, ինչ եք նման բաներ անում, բա ինչ ուզենամ, այնն էլ կանեմ, ուզենամ կմտնեմ այստեղ կնտրեմ, ու ուզենամ կնտրեմ, ինչ ուզենամ կանեմ։ Մեծամասամբ գալիս են տատիկներ, պապիկներ, հազիվ մի կերպ քարշտալով բերում են այդ մարդկանց։ Եվ գալիս է այնտեղ, չգիտեմ, փողոցից մեկին են բերում, հարևանս է, չգիտեմ, ասում եմ, ով եք դուք, մտնելու եք, ընտրեք, չէ, այդ մարդը փոխարեն։ Բա ծանոթ եմ, հարևան եմ, էս եմ, էն եմ, հլը դուք տեսեք, թե ինչ կան այստեղ մարդիկ կան։ Խնդրեմ։ Առավոտվանից գրում եմ այդ մարդկանց։ Տիտորդները առավոտվանից մեր մոտ նստած են եղել, աշխատել են, հեսկել են, ծանոթացել են մեր աշխատանքներին և տեսել են ոչ մի իրավախախտում չեն հայտնաբերել, չգիտեմ ինչ վիճաբանական վիճաբանություն ուներ քարտուղարը տիտորդների հետ և դրա համար հրավիրեց Ռուբեն Հակոբյանը, Ռուբեն Հակոբյանը եկավ բղավելով, իրեն վատպայելով ես մտավ և ես իրան կանխեցի, հանգստացրեցի և ասացի, որ դու իրավունքն ես ներս մտնելու։ Ինքը ուրեմն ասեց, որ կողքից ասեցին, որ ինքը գիտես, ով է, ինքը ազգային ժողովի պատգամավոր է, ասի, ով կուզի լինի, թող ինքը ներկայանա, գրանցվի, եթե վստահված անձի, հետո նոր ինչ հարցեր կա խնդրեմ։ Հերթական ուրեմն ահազանգներ, որ ժողովրդավարական, թե ժողովրդական, առաջ անգամ ուծում բոլոր դեպքերում, ակադեմիա, այդպիսի դիտորդական առաքելության տակ, երկու երիտասարդներ են այստեղ նստած, հանձնաժողովի նախագահի և էլ մեկ երկուսի հետ միասին, ուղղակիորեն կեղծում են ընտրությունները հակը օրինական քայլեր են իրականացնում, այսինքն գրանցում են համարները, թե որ համարի ընտրողը ներկայացավ, անմիջապես փոխանցում են դուրս, ենթադրվում է, որ այսինքն այն թիմը, որ պետք է ներկայանա, որոնց գուցե և կարելի տարբեր բաների ենթադրել, մի խոսքով չեմ ուզում ենթադրությունների մեջ մտնել, և դիտորդական առաքելության փոխարեն ամբողջությամբ լսված են կեղծելու ընտրությունները, և որի համար ազգային նախագահը առանց համոթի կամ խղճի խայտից ստանալ, շատ ցինիկ ձևով պաշտպանում է նրանց, իսկ գլխավոր նրանց թիկունքը Սուքյան Ավետիսյան կոչվող ուրեմն պատգամավորն է, և ընտրությունները վերացել էին այսպես բառը երևի ճիշտ չգտա, ամենայն դեպս ծառուցանակ էր, սա ընտրություն չէր։ Ուղղակի այստեղ մեր ազնաժողովի անդամը թագուհին կարծեմ, որը իսկապես այլայլված ես նրան գտա, որովհետև այս ամբողջ տղամարդկանց, այս ամբողջ մի խումբը այս խղճախճկա վրա են արձակվել։
թույլ չեն տալիս աշխատել, որևէ հարցի չեմ պատասխանում, այն երիտասարդը ասում է ինչ ուզենամ կանեմ այդ դիտորդական առաքելության, ում ուզենամ քանի ձայն կբերեմ, եւ իսկապես հանցագործությունը խուլիգանություն էր տեղի ունենում, որը պաշտպանվում էր ազնվազն նախագահի կողմից, 5-6 տղամարդ առանց ամոթի մի փոքր խայտ զգալու այս դիգնոջ վրա էին արձակվել, որը փորձում էր իր կին հաբլով պաշտպանել ընտրությունների օրինականությունը, որ չկերծվեն։ Փակեք տեղամասին։ Ես եմ եղել։ Ինչ է պատահել, որ խնդրեմ կբացեմ, դուք կարելի։ Քարտուղարը վիրավորել է։ Համարոտ ասեմ, ասենք վիրավորել է։ Ինչ է ասել։ Դե էլ չեմ ուզում մոնրանամ։ Հանձնաժողովին կարա հարցնեք, բոլորը ներկա են եղել, բոլորը տեսել են միջադեպը։ Չէ, սուտ բան են ասել, այնպես բան չեղա։ Ես ընդամենը կատարել եմ իմ առաքելությունը, ընդամենը հաշվարկեմ արել։ Ուրիշ ոչ մի ավել բան։ Պրոստը հաշվել եմ ովքեր մասնակցում ընտրությանը, ովքեր են մասնակցում ընտրությանը, քանի ընտրող է։ Քարտուղարը ագրեսիվ տրամադրվածություն ուներ, դիտորդների առաքելություն միջով այդ աստիճանի ինձ վիրավորել է, բայց ես ընդհանրապես ոչ մի բան չեմ շարունակել, ոչ էլ գտնում եմ կարիքա շարունակելու։ Իգական սեռի ներկայացուցիչը ինքը իր գործը ունի, ես իմ գործը։ Ես դեղ ընդամենը իմ առաքելությունն եմ։ Հանձնաժողովին կարաք իմ ասածը հարցնեք, ինչ չի թվում, որ ինչ-որ մեկը չի հիշում։ Չէ, բտնես, ով է հանձնաժողովից ասել, որ ես նկարել կամ ուղարկել եմ։ Քարտուղարից բացի եւս 5 հոգի հանձնաժողովի անդամ կա, որ կարան իմ ասածը հաստատեն։ Նման բան տեղի չի ունեցել։ Ես ընդհանրապես կատարել եմ իմ գործը։ Մտնայք տեսեք, ո՞ր դուք անգամ չեք կարող կարդալ։ Մի վարկյան ես վերջացրեմ։ Ո՞րտեղ եպեմ ես վերցրեմ։ Ես ինչի պիտի կարդամ, ես Կարեն եմ։ Որովհետև կասկածում եք, որ ես չեմ։ Ձեզ միջև կողքից չմիջնորդ են, որ ես եմ, դուք չեք հասկանում, որ ես եմ։ Ինչ կա, որ դուք ամեն ինչ չեք ունենալ։ Ամեն կերպեք է Կարեն։ Ինչո՞ւ չի դիտավորել մեր անձը։ Հնարավոր է քի մեկ ընդունակ չէ։ Ես դեռ փիստ եմ, սուտ ամոթ է ուղղակի։
Ինչի՞ է։ Ամոթ։ Ամոթը ծ։ Այստեղ ոչ մարդ, ոչ բան իրավունք չունի անելու։ Մենակ օրենքով, սահմանված կարգով, ոնց որ օրենքը պահանջում, այդպես է մենք աշխատում ենք իմ անձը վիրավորելու համար, ինքը ենթարկվելու պատասխան։ Դուք իրավունք միանշանակ ես Մինչև ժամը 6:15 պակաս, այսինքն 5:45 րոպե մեր ընդրությունները ընտածել է հաշտ, խաղաղ, լավ մթնոլորտում, ծիծաղով, կադագով, հումորով եւ կենտրոնացած մենք գեղեցիկ ձևով աշխատել ենք։ 6:15 պակաս հանգարցակի ես գլուխս կախ թեշտիկներն էի տալիս, հանգարցակի զգացի, որ ինչ-որ միջադեպ տեղի ունեցավ, վստահված անձ եւ քարտուղարի մեջ։ Ճիշտ է, ժամանակ առ ժամանակ գլուխս վերև եմ բարձրացել, բայց կենտրոնացել եմ իմ կորձին, որպեսզի հանգարցախալներ թույլ չտամ, պարզապես զգացի, որ միջադեպ ինչ-որ հաշվարկ է կատարել վստահված անձը, քարտուղարին տա դուրս չի եկել եւ միջադեպը սկսվեց։ Էդ է եղել, թե չէ ուրիշ ոչ մի բան, ընդրատեղամասը մի վարգյան անգամ չեմ բացակայ, որտեղ նույն տեղամասի ընդրողը ընդրել է մարավաճյան ժամը 8:02 րոպե։ Ոչ մի հայոյանք, նույնիսկ վստահված անձին բերանները չեն բացի մի հատ, այո կամ ոչ, կամ նույնիսկ գլուխները վերև չեն բարձրացրել, մի ծպտուն չեն հանել։ Քարտուղարը շատ զայրացավ, իր զարուտի պահին եղել են իրեն կողմից արդարացներ, որ իրեն բայել չէր տա, բայց ինքը երևի զայրացած էր, ըմբռնումով ենք մոտենում, բայց տղամանների կողմից հայոյանք չեն լսել։ Գոհար Սահակյան, հանձնաժողովի անդամ։